Սիրելի հայրենակիցներ, ոչ իմ անուն բոլորիդ մասնակցել հայ երիտասարդաց դաշնակցության With Our Soldiers նախաձեռնությանը։ Այս նախաձեռնության միջոցով մենք կարող ենք օգնել զոհված մարդիկների ընտանիքներին, այն մարդիկների, որոնք առանց վրանելու զոհել են իրենց կյանքը հանուն հայրենիքի, հանուն մեր ազգի ապագային։ Միացյալ ուժերով մենք կարող ենք հավաստիացնել բոլորին, բոլոր մեր զինվորներին, որ անկախ նրանից, թե իրենց ինչ կպատահի, իրենց ընտանիքները ապահովված են լինելու, և մեր ապագա սերունդները կարողանալու են նույնպես պաշտպանել հայրենիքի սահմանները։